Նաև խոսենք երկու նոր նշանակների մասին, ոստիկանապետի եւ ԱԱԾ-ի պետի մասին, հա՞, ձեր կարծիքները։ Ասեմ, խնդիրը իհարկե այստեղ անդրադառնամ ոստիկանապետին, խնդիրը խնդրում եմ ճիշտ հասկանալ։ Այսպես թե այնպես ինչ որդին անջատվեց կվերականգնվի, այն երկուսը չէ, որտեղ գնացել են Հայաստանից, այն մեկը կվերականգնվի, բավական է գրի զեկուցագիր և 10 տարի հետո կանցնի նորից աշխատանքի, պարոն Սարգսյան։ Ես սա ուղղակի տմարդի գործարքյան համարում, երբ որ կանչում են երիտասարդ սպային երկու երեխայի հորը, ասում են գրի, որ շարով չտանք, երբ որ ես ամսի երեքին հայտնում եմ բանտում, ուրեմն ձեր խամաճիկները, ձեր սրիկաները, ձեր ստեղծած ծննդավերը, սրիկաները կանչում են իմ որդուն և ասում են գրի, թե չէ շարով կտամ։ Որդուս էլ գրում է իրենց թելադրանքը, իհարկե հետո արդեն բանտից վերադառնալուց հետո ես անդրադարձա այդ խնդրի, որ ինչու են գրել։ Ճիշտ ասած, ինչ էի որոշել, պարոն Սարգսյան, ես ձեր մասին երկու օր եմ խոսել ու չեմ խոսել, որտեղ հոգնում եմ զսպում եմ։ Որոշել էի, որ հենց որ իշխանակողություն լինի, իսկ գիտեի, որ լինելու է իշխանակողություն։ Մի օր կպատմեմ, թե ինչ գիտեի, որտեղ դուք էլ երկրի չէիք ստեղծել, որտեղ իշխանակողություն պետք չլիներ։ Ես որոշել էի, հենց որ տանկերը, օդանավերը, ռազմական տեխնիկան ձեր թիկում կանգնած չլինի և դու գերագույն տենց հրաման դարչե կլնի, գերագույն է, այն ժամանակ որոշել է ձեզ դատի տալ, ուղղակի քաղացով մտնել, ասել դու պարոն Սարգսյան, ես ձեզ բազմից ստիմեցի, եթե վատություն ունեք ինձ արեք, իմ բորդներիդ ինչ գործ ունեք, դուք ինչ չլսեցիք, հիմա լսեք, ճիշտ ասաց ես ձեր այդ ելույթից հետո, երբ որ 23-ին դեզ կարդացիք, ողջ հավեսս փախավ ձեզ դատի տալուց, որոշել էի դատի տա, փառքացու, գիտեք ընտանիքով ինչեր եք աշխատել, մի 2 միլիոն դոլար պահանջեի 10 տարիների համար իմ որդու, իմ որդի երկու որդների, այն մի երրորդ որդուս 5 տարվա համար, երբ որ ձեր ստորագույն կենդանիները զանգ էին տալիս, իմ որդու պետերին ասում են, որ ազատվեք դրանցից, այ հիմա քիչ հետո դուք կզգաք այդ դարբուցավը։ Ես ասել եմ, որ դա զգալու եք, երբ որ ձեր հարազատները հերթով սկսեն ձեզ դավաճանել, արդեն տեսնում չէ՞ ոնց են դավաճանում, թե ուղարկել եք ընդեղ, որ հետևի բանանին, այդ ցավը զգալու եք, թե ինչ բանա դավաճանությունը։ Խնդիրը իհարկե դրա մեջ չի, հիմա չեմ ցանկանում ձեզ դատի տալ, զզվել եմ ուղղակի։ Աստված ձեզ հետ, ինչ որ վաստակել եք, ինչ որ հնձել, ցանել եք, կներ կհնձեք։ Եվ եթե կոնկրետ ինձ է վերաբերում խնդիրը, ապա ասեմ, ես քրիստոնյա եմ տարբերություն ձեզ, դրա համար ներում եմ։ Ինչ վերաբերում է այ որդիներիս, հա, իրենք կգրեն, կսիլուն, կվերականգնվեն, խնդիր չի, պետք է խոսեմ ոստիկանությունից, հարցը ոստիկանությունից է դրված։ Մեծ, շատ մեծ բնացեք հասցրի ինձ, շատ մեծ, 10 տարի շարունակ, դու գիտեք ինչեր է կարել։ Ասեմ ձեզ, որ ոստիկանապետը այսօր մի շատ խնդիրներ ունի լուծել, խնդիր համար առաջին, պետք է ոտքի հանի կանգնեցնի և պարտադիր շաբաթական 2 ժամ, 1 ժամ չէ, 2 ժամ դասընթացներ անցկացնի, ինչ բան է հետախուզությունը, ինչ բան է քրեական էլեմենտը և ինչ բան է պայքարը նրանց դեմ, ինչպես է դա կազմակերպվում, ինչու պետք է շաբաթական 2 օր դա լինի, շատ պարզ խնդրի համար, որտև 10 տարի շարունակ Սերժ Սարգսյանը ոստիկանությունը օգտագործել է իր նպատակների համար, իսկ որն է եղել նրա առաջի վերջին նպատակը։ Առաջի և վերջի նպատակը եղել է ընդդիմությանը ճնշելը, մի հանրահավաքից մյուս հանրահավաքը, երկրորդ հանրահավաքը, երրորդ հանրահավաքը, նույնիսկ ձեր օրոք վերցրեցիք
լիտերային միջոցառումներից մեկը տվեցիք ոստիկանությանը, որպեսզի նրանք էլ լսեն, այնպես որ մեկի վրա հույսին է, որ լսում ունեն, ու երկրորդ ապարատն է լսի, որ իմանանք ինչ է կանը։ Այդ մենք երկուսով հասկանում ենք ինչ մասնա խոսքը, ինչ կհիշեք, չեք հիշի, լիտերային միջոցառումը կհիշեք, չէ՞։ Եվ ինչ է ստացվում։ Այսօր մենք ունենք լրջագույն խնդիր ոտքի կանգնացնելու, ոչ թե Գասպարյան Վովան չէր կարող, չէ, կարող է, ես ասել եմ արդեն, դրագետ մեր նախարներից մեկն է, դուք եք ու նախարար եք ունեցել, որ տարաճանաչ են եղել, էլի գիտենք, չէ, ովքեր են։ Եվ այսօր ասում են, թե բանում, այս ոստիկանապետը օպերատիվ ստաժ չունի։ Այն երկուսը, որով օպերատիվ ստաժ ունեին ձեր օրոք, ինչով էին տարբերվում։ Այս տղեն գոնե մաքուր ազնիվ տղա է, շատ արագ կսովորի և շատ արագ գործի կասնեն։ Ես հուսով եմ 100 օր հետո մենք կտեսնենք ուրիշ ոստիկանապետի, դրանում համոզված եղեք։